Ինչպես եղավ, որ 8 տարվա ընթացքում դուք չկարողացաք այսպիսի խայտառակ պարտության տարած ռեժիմը իշխանությունից հեռացնել, ինչպես եղավ, որ դուք 5 բողոքի շարժում տապալեցիք, 5, վերջինը Բագրատ Սրբազանին էր, ով էր տվել այն հանճարեղ խորհուրդը, որ ինքը պետք է մի ժամ տա այս անձին, հետո էլ 15 րոպե։ Ես ուզում եմ տեսնել այդ մարդուն, այս քաղաքագիտական վերլուծության այս խորքը, գիտեք, այս հանճարեղ քաղաքագիտական այդ վերլուծությունը ես ուզում եմ տեսնեմ, այդ ով է ասել իրան, որ պետք էր սրան ասել 15 րոպե եմ քեզ տալի, ես հետո էլ դրանից հետո ասել վաղը եկեք սուրճ կխմենք։ 70,000 մարդ էր Երևանով ման գալիս կարծեմ։ Ասենք 50, 70, մեծ, շատ մեծ թիվ էր, շատ մեծ թիվ էր եւ դա էլ տապալվեց։ Ով էր դուրս գալի բեմ, էլի իր չկարողանալով հաղթահարել իր փոքրիկ Նապոլեոնի կոմպլեքսը, 5-րդ անգամ դուրս գալիս բեմ եւ գոռում էր Արցախ, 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 մինչեւ մարդիկ գնացին տուն։ Ովքեր էին այդ մարդիկ եւ ինչու են նրանք հիմա նույնպես վերադարձել եւ գլխավորում որոշ ուժերը ընդդիմության։